2004 թվականի լուսահոգի մի քանի օր առաջ մեռավ այդ օպոզիցիայի ղեկավարը, նույնիսկ զանգել եմ ընտանիքին, ցավակցել եմ, ուրախացել են իմ ոխերիմ թշնամին մի ժամանակվա Ռեյլա Օդինգան։ Երբ որ այդ տոննա 200 կիլոգրամ կոկայինը ձերբակալել էի, քանի որ ես հանդիսանում եմ Կենիայի DA, Drugs Enforcement Agency ստեղծողը, ստեղծել ենք մեր գումարներով, քանի որ դրանից առաջ թմրադեղերը ոստիկանություններից կորում էին, որոշեցինք ստեղծել կենտրոն, երբ որ անձը կամ ձերբակալվում է կամ պարեկը բռնում է թմրադեղ, միանգամից բերում են այդ կենտրոն, էլ չի գնում ոստիկանություններ, եւ մենք կատարեցինք մի օպերացիա, տոննա 200 կիլոգրամ կոկային Լատինական Ամերիկայից եկող, լավ քողարկված, քարի պես, աղյուսների պես, քողարկված չէր էլ տարբերվում, եւ ընդունողի տուններ կար լաբորատորիա, որ ինքը պետք է այդ աղյուսները դներ այդ հատուկ նյութերի մեջ, մյուս կողմից մաքուր կոկայինը դուրս էր գալու, առանց կորուստի։ Երբ որ վճռաբեկը վերջացավ, դիմեցի, որ եւ պահեսնել մենք սարքել էինք 3 բանալիով։ 3 բանալից մեկը չլներ, չէր բացում։ Մի բանալին իմ մոտ էր, մի բանալին քրեական ոստիկանության ղեկավարի մոտ էր, մի բանալին էլ կոչվում է հատուկ ջոկատ General Service Unit, այդ ղեկավարի մոտ էր։ Հիմա մեկը Ջոզեֆ Կամաուն էր, մեկը Իթերեն էր։ Հիմա երբ որ վճռաբեկը վերջացավ, էլ բողոքելու տեղ չկա, ես դիմեցի կառավարություն, որ պահելու իմաստ չունի, ես կոկայինը պետք է արդեն ոչնչացնել, էլ ոչ նյութական արժեք կամ ոչ էլ ինչ-որ այլ տիպի արժեք նախաքննության, հետաքննության դատարանի համար չի կարա հանդիսանա, պետք է ոչնչացնել։ Որոշեցինք ոչնչացնել հինդուների կրեմատորիաներում, հինդուները իրանց դիակները այրում են, եւ Կենիա Նայրոբիի մոտ կա կրեմատորիա, առաջ փայտերով էին այրում, հիմա կրեմատորիա է։ Տեղը պայմանավորվեցինք, հրավիրեցինք 12 դեսպանատուն, եկան 14-ը, հրավիրեցինք Միացյալ Ազգերի կազմակերպության թմրադեղերի եւ հանցագործությունների կոմիտեի ղեկավարին եւ ՄԱԿ-ի մի քանի այլ ներկայացուցիչների։ Բոլորը եկան, իմ գործը ջոկատով ապահովել անվտանգությունները այդքան դիգնատորիների, այդքան հայտնի մարդկանց եւ այդ տեղափոխման։ Մի խոսքով հասցրեցինք տեղ, երևի վիդեոները կա YouTube-ում, երևի 1 կիլոից քիչ էինք այրել, մենք չենք խառնվում, այսինքն ամերիկյան դեսպանատունը եկել էր իրանց ասելով օգնականի հետ, բայց իրականում Ամերիկայի DEA-ի ներկայացուցիչներ, ագենտներ եւ նույնը Անգլիայի։ Երբ որ այրումը սկսեց, իրանք կշռում էին, իրանք դնում էին այդ կրակի մեջ, եկավ այդ օպոզիցիայի ղեկավարը Ռեյլա Օդինգան, լուսահոգին, խմբով, ասաց կոկայինը սև ծուխ չի կարա հանի, փոխել են կոկայինը, անչափես կանգնացրեցինք, կատալիզատորներ տվեցինք, Ամերիկայի դեսպանը ասաց, չէ, մենք մեր կատալիզատորները կբերենք, սպասեցինք, մի կես ժամ 40 րոպե դեսպանատան մեքենան եկավ, սղոցով կտրում էին ամեն այդ բլոկը, դնում էին կատալիզատորի մեջ, թափ էին տալիս, դառնում էր մանուշակագույն, ուրիշ տեստ էին անում, այրում էին, ամեն առաջինը, ամեն 5-րդը, ամեն 10-րդը կշռում, այրում, տեստը վերցնում, եւ արձանագրվեց կոկայինի ոչնչացումը, ստացանք շնորհակալագրեր, թե ՄԱԿ-ից, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարից շնորհակալագրեր, ՄԱԿ-ի թմրադեղերի եւ հանցագործությունների ոնց է կոչվում է դիվիզիոնի ղեկավարից շնորհակալագրեր, որ այդպիսի թույնը մենք կանխարգելել ենք, որը որ տրանզիտ գնալու էր Եվրոպա կամ այլ երկրներ, հիմնականում Եվրոպա էր գնալու, եւ Կենիայի կառավարությունը, որը որ մնացել էր Աֆրիկայում միակ երկիրը, որտեղից ուղիղ չվերթներ կար դեպի Եվրոպա, եւ դա էլ փակման տակ էր բոլոր
համարյա աֆրիկական երկրներից ուղիղ չվերթները փակված է, հենց այդ թմրադեղերի եւ իմիգրանտների արտահոսքի պատճառով եւ Կենիան մնացել էր միակ պետությունը, դրա համար նարկոտիկը գալիս էր Կենիայից ուղիղ չվերթներով գնում էր դեպի Եվրոպա, իսկ մնացած երկրներից պետք է գնար Դուբայ, Աբու Դաբի, իսկ այնտեղ բռնում էին մարդկանց։ 2004 թվին այլումից հետո հենց այդ օպոզիցիայի ղեկավարը գնում է մի թերթի խմբագրություն, որը որ պատկանում է նախկին նախագահին, ում որ ընտրություններով հաղթել էինք, Արաբ Մոին, էլի լուսահոգին, եւ այդ թերթն էլ մենք փակել էինք, տրայբալ ատելություն, որը ժամանակ սահմանափակել էինք, այսինքն երկու թշնամի գնում են եւ հոդված են տպում, որ կոկայինը փոխել էին։ Մի անգամից ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը սկսում է թերթին մեղադրել, դեսպանատներն են հանդես գալիս հայտարարություններով, թերթը հեռուստաալիքը ասում է մենք ուղղակի հրավիրել էինք օպոզիցիայի ղեկավարին, նա կարծիք է հայտարարել, մենք մեղք չունեինք։ Մի խոսքով, սրանք վերցնում են 2004 թվականի թերթի, որը որ այսօր էլ համացանցում կա, որտեղ գրած է Ռեյլա Օդինգան ասում է, որ Արթուր եղբայրները կոկայինը փոխել են։ Եվ ինչ ունեն հիմա, ասենք իմ հեռախոսում հայտնաբերել են բանկային հաշիվներ, բիզնեսներ, ինչ ունեցվածք ունեն, դա այդ կոկայինի փողն է, որ իրանք այն ժամանակվանից վերածել են հարստության։ Հիմա այդ նույն հոդվածի մեջ ուրեմն սկիզբը գրում է, որ 6 եղբայր են, ամեն եղբայրը աշխարհի մի մասում մի գործ է անում, Մասում Մելքոնյանի դատի ժամանակ էր կատակերգություն, էլի։ Նիստի ժամանակ ես ասացի, պարոն դատավոր, ասում ենք, ես 3 եղբայրս անմեղ ենք, այն 3-ին բռնեք բերեք, ես էլ ցուցմունք տամ իրանց վրա։ Քննիչը տեղից վեր կացավ, բա մենք գիտենք, որ իրանք 3 եղբայր են, Դա օպոզիցիայի ղեկավարը սխալ ինֆորմացիա տալի, ասի ուրեմն այդ հոդվածի այն մասը, որ ձեզ ձեռ չի տալիս, որ ինքը սուտ է խոսում, թե մենք 6 եղբայր ենք, լավ է, բայց դրանից հենց անմիջապես հետո խոսում է կոկայինի, ձեզ ձեռ է տալի, ինձի դրանով բերել եք, ասենք բան եք։ Այսինքն ձեզ բերել են միայն այդ հոդվածի։ Միայն այդ հոդվածի վրա։ Մյուս հարցը, երբ որ ասում են պետք է իրան պահենք փակի տակ, որպեսզի չազդի վկաների վրա։ Իմ գործով վկան, իմ տան շլանգբաումն է։ Հայերեն չգիտեմ այդ բառը, էլի շլանգբաումը ոնց է։ Ուրեմն գրում են արգելափակոց։ Արգելափակոցը գրած է 161 անգամ զանգել է այդ մարդուն, դա մեր վկան է, ճնշում չգործադրի վրան։ Հեռախոսներս մոտս չի ոչ իման, երբ որ նիստի տնային կալանք եմ ստացել, իմ ու եղբորս ընկերները նույնն են։ Եկել եմ տուն, ուղիղ զանգ, եղբայր, ասում եմ հեռախոսը տուր, այդ համարը հավաքում եմ շլանգբաում, ասում եմ սխալ հավաքից, էլի սենց հավաքում եմ շլանգբաում։ Հիմա ստացա վարչական հսկողություն, հիմա էլ ունեմ վարչական նույն տողերը գրած է, չշփվել վարույթով անցնող վկաների հետ, պրովացիայի ծառայությունը պարտավոր է քեզ տալ, պրովացիայի ծառայությունը ասում է չկա այդն ցուցակ, ում հետ ուզում է շփվի։ Հիմա իրանք ասում են կան վկաներ երկրից դուրս, որ ինքը կարա շփվի։ Դատավորը էլի Մասիս Մելքոնյան ասում են, պարոն դատավոր, մենք ունենք պրակտիկա, որ ուրիշ երկրում վկային հարցաքննեք, եթե կա այդպիսի վկա, ուստեղ այդ ցուցմունքը հիմք ընդունեք, դատավորը ասում է չկա այդպես պրակտիկա։ Հիմա իրանք ասում են մենք նախաքննությունը ավարտվել է, պասիվ փուլում է, մենք ուղարկել ենք 4-5 հատ նամակ այլ երկրներ, սպասում ենք պատասխանին, դատավոր ասում է կարող է ձեզ չպատասխանեն, ասում է կարող է չպատասխանեն։ 3 անգամ ժամկետը կասեցրել են, իբր սպասում ենք։ Ես էլ ասում եմ, պարոն դատավոր, 72 երկիր եղել եմ, ինչի են 4-ին ուղարկել։ Ուրիշ ծիծաղալու բան պատմեմ, երբ որ անձնագիրս տվեցի դատավորին, ասացի պարոն դատավոր, այս անձնագիրն է թողեք քննիչին թող տեսնի, 50 երկիր այդ մի անձնագրի մեջ, ասենք ես տարին 2-3 անձնագիր եմ փոխում, այն բանով, որ էջերն է պրծնում, էլի ժամանակը չի պրծնում, բայց էջերը պրծնում է, ամեն վիզան մի էջ, երկրներ կան, որ ելք ու մուտքը դատարկ էջերում են մենակ անում, ուրիշ
ելքի մուտքի։ Այո։ Հա ու բոլոր անձնագրերս, որ նույնիսկ վերջացած է գրում է passport is cancelled, visa valid, այսինքն ես 2-3 անձնագիր իրար փակցնում եմ, ճամփորդում եմ, վիզան հին անձնագրի մեջ է, բայց մուտքը նորում են։ Այսինքն ինչը վերցրը անձնագիրը իրոք նկարում է, դատավոր ասում է, հարցին պատասխանեք, այդ ինչ եք անում։ Բա նկարում եմ։ Ես հեգնանքով ասացի, տվեք թող նկարեն, այդ 50-ն էլ ուղարկեմ, որ ժամանակ չսպա։ Դատավոր ասում է, հիմա նիստից հետո ես կխնդրեմ փաստաբանը քեզ կտա, էլի։ Ասում եմ, այս մարդը քեզ հեգնանքով ասա, դու բռնել ես անձնագիրն ես նկարում։ Մի խոսքով ունենք այն ինչ որ ունենք, շատ ողբալի վիճակ, քննիչը պահում էր, չեմ վախենա ասել, լկտի, ուրեմն, չգիտեմ, կոստյումը հագցրել էին վրան, փաստաբանը 3 անգամ հարց է տալիս, ասում է, հարցին չի պատասխանում, պարոն դատավոր, հարցին չի պատասխանում, որ հարցերը երկար էին, դատավորը ասաց, հարցադրումները նստած ընթացակարգով, որ ոտքի վրա չկանգնեք։ 3 անգամ հարց է տալիս, այս մարդը ասում է, պատահ, մեկ էլ կանգնում ասած, նստած տեղից, հենց ան, в общем, էսա իմ ասած, հենց, в общем, իմ ասած էսա, ուզում ես, թե չես ուզում, մեկ էլ մի հատ ռուսերեն բառ է օգտագործում, ես քո պանյատները չեմ հասկանում, փաստաբանս ասում է, պարոն դատավոր, ես շինցո գործերով ես դատական նիստեր, ես ինչերի եք վերածել, ես ինչ պահված է, ես ինչ իրավիճակ է ձեր նիստ, մի խոսքով մի հատ խայտարակություն, ասում եմ, ես կանգնել է, ասում է, в общем, իմ ասած էսա, ուզում ես, չես ուզում էսա, հիմա ազատ եմ առավոտյան 8-ից դուրս գալ, գնալ ուր ուզում եմ, պետքա իմ մոտ լինի այդ էլեկտրոնային սարքը, պետքա կրեմ իմ վրա այդ հանդին, թե պեյջեր ասեմ և իրավունք չունեմ բնակության վայրը փոխել, միջև չունենամ, դե դուրս գալու, ճամփորդելու իհարկե և մեկ անգամ շաբաթը պետքա գնամ պրովացիայի ծառայություն ստորագրել։